Zerpakalu mitzvahe tzohka. Aishter, bantar kutsunitz, Nikolitz kamidam hanklavik neritz. Vahe tzoh, martka? Vosh! Aishter, martka, oruzum atakuk nasti, uspasit esnite onza turke galises aborian bohot. Vosh! Sireli ayrenakitzner, es pahi, Hayastanu, Turkitzu Nikolitz, pashpanvelu, amena amtank tegha, pohotzne aitpese? Նշանակում, օրենք ես փոխում, որ ժպներ կարողանաս նշանակել, լսի, այդ ժպները քո ժպն չեն բրկելու, մեկ է գնալու ես! Այո! Սիրելի արենակիցներ, այստեղ նկարներում Աշոտ երկացն է, ով Թուրքին ծնկի է բերել, այս նկարներում Արուշն է Արուշանյան, ով Թուրքին ծրկի է բերել ու ԿՊԱ-ականներին լացացնել, այս նկարներում Մամիկոնն է Ասլանյան, ով ԿՊԻ-ին Վանաձորում է լացացրել, ու այդպիսի համայնքապետերը պիտի պաշտոնավարեն, որովհետև մեր երկրի անվտանգության միակ, այս պահին միակ երաշխավորը այն համայնքապետերն են, որոնք պատրաստ են ոտքի կանգնել բռնապետության դեմ, ուրեմն, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Սիրելի այրենակիցներ, երբ որ